արդեն հասցրել են լինել բոլոր վարչապետություններում, սա երկրորդ պտույտն է շրջում քաղաքում, եւ 10 օր է մնացել կարոզ արշավին, ոչ միայն ծանոթ ենք բոլոր վարչական շրջանների խնդիրներին, այլև դրանց լուծումներն ենք առաջարկել։ Ընդհանուր առմամբ, եթե դիտարկենք, տարբեր վարչական շրջաններ նույնական խնդիրներ ունեն, եթե դրանք օրինակ բազմահար շենքեր են, ինչպեսին տեսնում ենք քանաքերում, այս պահին այն դարձավ են գտնվում։ Մենք շենքերի սեսմականության ամրապնդման մասին ծրագիր ունենք մինչև 9 բալ։ Մենք շենքերի շուրջօրյա մաքրության համակարգ ենք ներդնելու, որ շենքերը մաքուր պահպանվեն, ինչպես նաև բակերի գիշերային լուսավորության։ Եվ նաև շարունակում ենք հնարավորից լինել բոլոր շենքերի բակերում գտնվող տարածքները, որոնք այսպես ավտոմեքենաներից խեղդվում են արդեն եւ անվտանգ չէ, ապահով չէ, եւ երեխաներն էլ խաղալու տեղ ունեն եւ բակային այդ տարածքները կանաչապատելու եւ ժամանակի անցկացման վայր դարձնելու բնակիչների համար ծրագրեր են առաջարկում։ Այս բոլորին իհարկե ծանոթ էինք եւ սրա շրջանակներում են նաեւ ընդգրվել են մեր ծրագրերը։ Մայթերի լայնացման մասին էինք խոսում, քիչ առաջ էր իրազեկը իրականացնում։ Ինչպես է դա պատկերացնում, ինչ փողոցի հաշվին պետք է մայթը ավելի լայնացվի։ Այո, դուք նկատում եք, որ հենց այս պահին էլ այդքան քիչ չէ օրինակ այստեղ, բայց քայլելու տեղ չկա մարդկանց համար տեղաշարժվելու։ Մենք որտեղ որ հնարավոր է, նախատեսում ենք 1.8 մետր լայնացնել մայթերը, որ մարդիկ անխոչնդոտ տեղաշարժվեն։ Դուք տեսեք, անընդհատ քայլում ենք, իջնում, բարձրանում ենք, ուղղակի չեն կարող այսպես գլուխներս բարձր հանգիստ մեր քաղաքում քայլել, անընդհատ ոտատակ նայելով։ Դա նաև ձևավորում է մարդու հայացքը, արժեհամակարգը, հեռուն նայելու կարողությունը, եւ սա մենք շատ ենք կարևորում, եւ համահաշմանդամությունն է ցող անձանց համար անհնարին է տեղաշարժվել այս փողոցներ։ Հետևաբար սալապատիկ մայթերով մենք պիտի ընթարցակենք մայթերը, որ մարդիկ, երեխաները, ծնողները, մանկահասակ երեխաներ ունեցող կարողանան անխոչնդոտ տեղաշարժվել Երևանում։ Դա կոնկրետ այս վարչական շրջանում։ Նաև այո, այստեղ ուղղակի շատ նկատելի է, որ դուք նայեք հիմա ոչ մի մայթ չկա, եւ ընդհանրապես ամբողջ վարչական շրջաններում քաղաքի կենտրոնում մարդը պետք է լինեն հատվածներ, որտեղ միայն հետիոտնի համար պիտի նախատեսված լինի։ Այսինքն մենք պիտի սա քաղաք դարձնենք մարդկանց համար, որ մարդուն հարմար լինի Երևանում։ Դա արդյոք խնդիր չի առաջացնի երթևեկության ավելի ծանրադառնացության թիվ 1 խնդիրներից մեկը, կարելի ասել հենց դա է անընդհատ խցանումներ եւ այլն։ Դա լուծումը ճոպանողային համակարգն է, որ առաջարկում ենք 21, երբ խցանումները լինում, երբ որ շատ տրանսպորտային միջոց կա, այդու նաեւ անձնական օգտագործման մեքենաներ են հայտնվում փողոցում, իսկ երբ են դրանք թեթևանում, երբ որ այլ ընտրանքային հնարավորություն կա տեղաշարժվելու, եւ տեղաշարժվելու համար հենց ճոպանողային համակարգի ներդնում նաեւ ծայտունի համար, որ ուղիղ գնան կարողանան հասնել դեպի փոքր կենտրոն եւ այլ վարչական շրջաններ։ Հետևաբար այս լուծումները, որ ասում ենք, սեպտեմբերի 18-ից զուգահեռաբար պիտի ներդրվի։ Չկա այնպիսի հնարավորություն, որ դու մի բան անես, մնացածին ներգություն տաս։ Իսկ ճոպանուղու համակարգի առավելությունից մեկն այն է, որ դրան ներդնելու ժամանակ դու որևէ այլ տրանսպորտային միջոցի փոխդոտ չես առաջարկում, երթևեկությունը չես ցանանափակում, այլ դա իրականացնում ես դրան զուգահեռ փողոցները դատարկվում են անձնական ավտոմեքենաներից, ես արդեն տրանսպորտային միջոց է դառնում, եւ ահա ավելի թեթև ճանապարհների հաշվին են կարողանում ենք նաեւ լայնել մայթերը։ Սա նաեւ դու գիտեք նախագիծում ենք մեծ օղակի, որը պիտի շրջանցի փոքր կենտրոնի, իսկ դեր մատնանշան շատ ծառաբերնված երթևեկությունն ավելի շատ փոքր կենտրոնում է եւ դեպի այդտեղ գնացող ուղիներով ճանապարհներով, այնպես որ այս բոլորը մասնագետների հետ մտածած, հաշվարկած, լուծումները լիարժեք ու հիմնավոր տրված են, եւ երևանցիներին մնում է գնալ ընտրության, քվեարկել թիվ 13-ին ու սեպտեմբերի 18-ից պատրաստել լավագույն լուծումներով քաղաքի։ Քանի որ կարոզարշավի մեծ մասը արդեն անցել է 9 օր մնացել ընդհանրապես։ Առաջին շրջանում բնակիչների հետ շփումներից մյուս օրերի կարոզարշավները ուսումնասիրելուց հետո ձեր շանսերը ինչպես է գնալ։ Մենք իրականում պարբերաբար կատարում ենք ներքին ուսումնասիրություններ եւ մենք տեսնում ենք, որ այն առաջարկը, որ մենք երևանցիներին անում ենք, նրանց անտարբեր չի թողնում, ինչպես եւ կանխատեսելու, եւ շանսերը գնալով ավելանում են, եւ դա շատ ուրախացնող է, որովհետեւ մարդիկ արդեն սկսել են իմանալ, ինչ ընդդրություն ունեն եւ ովքեր ինչ են առաջարկում։ Առաջօրին թե այդքան դազեկ չէին, բայց մենք հասկանում ենք, որ լավ առաջարկ ենք անում եւ դա աշխատելու է, այսօր մենք տեսնում ենք, որ դա աշխատում է։ Հետեւաբար միայն մի խնդրանք ունեմ, որ անպայման այդ օրը հանկարծ չմոռանան գնալ ընդդրություն, որովհետեւ այդ ընդդրությունով է որոշվելու իրականում, եւ մենք գիտենք զայները պահելու ձևը եւ ընդդրություններով հաղթելու ձևը։ Հետեւաբար մեր երևանցիների միայն մի հորդոր ունեմ՝ անպայման մասնակցել ընդդրության։ Իսկ լավագույնին ընտրելը արդեն ես համար ակնհայտ է, որ դա թիվ 13-ն է ապրելու։